Ներքին գործերի նախարարության Գուրիայի ոստիկանության բաժանմունքի և Օզուրգեթի շրջանային դատախազության աշխատակիցները համատեղ օպերատիվ հետախուզական միջոցառումների արդյունքում դատավորի որոշման հիման վրա Թբիլիսիում, Լանչխութիում և Բաթումիում ձերբակալել են գողական աշխարհի հետ առնչություն ունեցող 13 անձի, որոնցից երկուսին մեղադրանք է առաջադրվել։ Հանցագործությունը պատժվում է մինչև 15 տարվա ազատազրկմամբ։ Իրավապահները կատարած ինտենսիվ քննության, այդ թվում դատավորի որոշման հիման վրա գաղտնի քննչական գործողությունների արդյունքում պարզել են, որ ամբաստանյալները շփվել են այսպես կոչված օրենքով գողերի հետ, կատարել նրանց առաջադրանքները և ակտիվ մասնակցել գողական աշխարհի գործունեությանը։ Ամբաստանյալների անձնական և բնակելի տների խուզարկության արդյունքում որպես ապացույց առգրավվել են համակարգչային տեխնիկա և բջջային հեռախոսներ, որոնց միջոցով նրանք շփվել են միմյանց և արտասահմանում օրենքով գողերի հետ, ինչպես նաև հրազեն և սառը զենքեր, պարկուճներ, պայթուցիկ սարքեր, թմրամիջոց, այդ թվում մարիխուանա և գումար։